անուններով էլ կարամ տամ, բայց դա ասեմ, հիմնականում լրատվամիջոցներն, որ խառնվում են հավաքի հերանիցում են։ Ինչու՞, որովհետև հիմնականում լրատվամիջոցներն դա թալանչիների կողմից ֆինանսավորված լրատվամիջոցներ են, եւ ինչ նախաձեռնություն լինում է, ուզում են կամ կապեն այդ թալանչիների հետ, կամ էլ բան անեն, պրովոկացիա անեն, մեզ հանեն քաղաքական Մի րոպե, բայց Հա, ասեմ, հաղորդումներն էլ տեսնում ենք։ Պարոն Օսկյան, ձեր ասած բոլոր հայտարարությունները օդ են, քանի որ դուք կոնկրետ անուններ չեք տալիս, որպեսզի իրավապահ համակարգը զբաղվի դրանով։ Ինչ անում ա ձեզ։ Ասում մի վայրկյան, ասում եմ, գործը հարուցված է տարի ու կես առաջ, քույրիկ ջան, հասկանում եք, չէ, գնահատականներ մի տվեք, դուք գնահատականներ լրագրող եք, էս որ մի լրատվական է, հրապարակալ է մի հատ կորեք ստեղից, հրապարակը եկել է ստեղ ինչ անի, գնաց, որովհետև հրապարակը դա այն կեղտոտ լրատվականն է, որը միայն կեղտ է շպրտում, ու այ դուք եք ասել, ասեմ ինչի, այդ նույն հրապարակը, դեռ մենք Արցախը, հրապարակ թերթին ոչ ելույթ չեմ տալի, հա, լուսաբանվի, լայն տարածում։ Չեմ ուզում, ես ձեր կարիքը չունեմ, մենք հենա մեր Facebook-ը ունենք, մենք մեր Facebook-ը մեզ հերիք է, մենք ձեր կարիքը չունենք, ուրեմն կարճ ասեմ։ Ձեռով մի արեք, մեզ չեք կարող քշեք, ես մեր հայրենիքը, հայրենիքի չեմ քշում, հավաքի մի խառնվեք, հրապարակ թերթ, կորի ստեղից, Հանգիստ խոսեք նախ։ Հրապարակ թերթը, ուրեմն կոնկրետ թերթը հրապարակ չեք ուզում լուսաբանենք։ Չէ, ուրեմն թեքվեք, որ մյուս անգամ լրատվամիջոցների վերաբերյալ գնահատականներ Ուրեմն դադարեցրեք գնահատական միջոցները, կեղտոտ լրատվամիջոցները մենք ձեզ լուսաբանենք։ Մենք ձեր կարիքը չունենք, գնացեք ձեր կարիքը չունենք։ Գնացեք ստեղից։ Հարցազրույցը տվել եմ ես նույն լրատվականներին, կտրել եք ձեր ուզածը տեղադրել։ Այս է հարցազրույցը։ Կողմնակիցները ռումբ են գցել Արայիկի նստավայր։ Մասով խոսացել եմ, կտրել եք, ձեր ուզածը դրել։ Այս կեղտոտ լրատվականները, տեսեք, կեղտոտ լրատվականները։ Բոլորի մասին խոսքը։ Բոլորի մասին։ Գիտեք ինչու եք սենց անում։ Որտեղ ձեր ղեկավարները եք տալիս։ Ամոթ, հրապարակ թերթ, դու ես ազգի խայտառակություններ։ Եթե ուզում եք հասկանաք, Ագենտուրա եք, դուք գործակալներ եթե եք։ ուզում եք հասկանաք, ում 168-յան գործակալներ եք։ Ձեզ կարգի հրավիրեք։ Հավաքը լքեք։ Ընդդիմության, իշխանության լրատվականներն ա պառակտում։ Ուզում եք ճիշտը իմանաք, ուզում եք ճիշտը իմանաք, խոսում եք թալանչիներից, հա։ Օսիպյան Արտուրին հարց եք տալիս, ասում եք թալանչին ով ա։ Ասում եք, էս նույն Օսիպյան Արտուրն ա ձեր դեմը կայնած, ասեմ իմանա։ Էս հավաքը կազմակերպողը մեկը ես եմ։ Մի րոպե, թալանչին ով ստե շենք ունի, ինքը թալանչի ա, ով ստե խանութ ունի, ինքը թալանչի ա, ով ստե հյուրանոց ունի, ինքը թալանչի ա, ով ստե գարաժներ ունի, ինքը թալանչի ա, ով ստե բազաներ ունի, ինքը թալանչի ա, ով քաղաքաշինության նախարարության վրա իր բազաները ծախել նոր տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն, ինքը թալանչի ա, այդ էդ սուկաների հետևից է եկել։ Ասեմ իմանա։ Տեսնես Սամվել Բաբայանը հեչ ինչ ունի Հայաստանում։ Սամվել Բաբայանը ինչ կապ ունի էստե։ Ինչ կապ ունի։ Ոչ մեկը չունի։ Հա, անուն ունի, որպես այդ ղեկավարները Չեք Սերժ Սարգսյանի անունը տալի։ Բա խիշեք Ռոբերտ Քոչարյանը, բա ուր ա։ Բա դուք ասում եք, որ Սերժ Սարգսյանը 30 տարվա մեջ մի լինիա խրամատ չի սարքել, հիմա եկել է։ Հիմնական գործիք։ Կարոջի, երրորդ ուժ ձեզ ձեռք չի տալիս։ Երրորդ ուժ ձեզ ձեռք չի տալիս։ Ձեզ ձեռք է տալիս։ Ուղիղ եթերի տակ եք դուք։ Ուղիղ եթերի տակ եք։ Ուղիղ եթերի տակ եք։ Էս է մեր վիդեոներն էլ եք դնելու, ձեռն էլ։ Երրորդ ուժ ձեզ ձեռք չի տալիս։ Հա, այնքան եք կրալ, այնքան եք կրալ, այնքան եք կրալ, ասեմ իմանաք, ձեր նմանների պատճառով են հայաստանցիք մզանազսվում։ Մենակ ձեր նմանների պատճառով։ Մենակ ձեր նմանների։ Ձեր կերտասն եք անում, ձեր կերտասն, Միշտ դուք եք անում։ Պրովոկացիա։ Դեմքը չեմ էլ ուզում հիշեմ, ես։ Տեսեք ինչ եմ ասում, երբ որ մենք հավաք ենք հրավիրում, հրապարակ թերթը չլինի։ Բա ինքը ասես, որ լրագրողներ չկա։ Պրովոկացիա եք անում։ Դուք գալիս եք պրովոկացիա եք անում։ Օսիպյանը ասել է, որ դուք չկաք։ Բա ինքն է կա, հավաքը հայտարարողն է։ Ցուցության դիմաց, Հա։ հանրային վայրում Եկել եք պրովոկացիա եք հանում։ Ուզում եք, ուզում եք։ Նրանց հավատանի, մեր խոսես քեզ որ խոսունանը։ Խոսում էր նրանց, թող մի կողմ քաշեք, որովհետև իրանք իրանց աշխատանքն են անում, դուք մի պրովոկացիա են անում։ Մի շփվեք ու մի գնացեք դրան, եթե իրանք իրանց աշխատանքն Ում հետևից ենք եկել։ Ստեփանարտուրից հետևից մի Գնացեք, դա հիմա պրովոկացիա են անում, հարգելի, իրանց աշխատանքը դուք ձեր համաձայն եմ, բայց դե չէ, բայց մի ուրիշ բան, ձեր պարոն կապիտան, հա, բայց դե ձեր խնդիրն է, չէ, պրովոկացիաներից։ Հարցեր են տալիս, այդ հարցը չես ուզում պատասխանես։ Բա ես չեմ պատասխանում, գնում են ուրիշի մի հատ հարց տալ պրովոկացիոնի, մի բառ ինձ կապում սկսում։ Իրանք իրանց գործով, դուք ձեր խաղաղ խոսում էր հետո, թե լանդի միկրոֆոնն չես կցրած, Ուրեմն լրագրողների հետ ոչ մեկ չխոսա։ Ոչ մեկ։ Թողնի կենաս, թող խնգարը մամս, թող Ստեփանի կենան։ Չէ, թող գնա։ Հրապարակ թերթել առաջինը։ Ապրի, ծապ տվեք, մալադեց, հարսանիք ա, բանը կայնեցի, նկարեցի։